Պարոն Բեգլարյան, հետ պատերազմական իրավիճակին անդրադառնանք նաև այլ առումներով։ Արդյոք հնարավոր է եղել այս ընթացքում ամբողջական խնդիրների շարքը, ծավալը, այսպես ասած, առանձնացնել, հստակեցնել եւ հիմա աշխատանքները ինչ ուղղությամբ են ընթանում, ինչ է հնարավոր եղել առնել։ Իրականում այո, խոշոր առումով պատերազմից հետո եւ կարողացել ենք խնդիրները հստակեցնել ծավալների տեսակների որակական առումներով եւ նաեւ բավականին շատ խնդիրներ լուծել, մասնավորապես պատերազմի հետևանքով վնասված կենսական նշանակության ենթակառուցվածքների հիմնական մասը, ճնշող մեծամասնությունը արդեն բավարար չափով վերականգնվել է, գործում է, որոշակի այլ ընտրանկային լուծումներ ենք տվել, արդեն զգալի հաջողություններ ունենք բնակարանաշինության մեջ, մի մասը բնակարանների շահագործման ենք հանձնել, մի մասը այս տարվա մեջ կհանձնենք և հաջորդ տարի բնականաբար կշարունակենք։ Սոցիալ տնտեսական վիճակը կարողացել ենք քիչ թե շատ կայունացնել, բայց ավելի երկարաժամկետ զարգացման ու կայունացման համար դեռևս մեծ աշխատանք ունենք անելու և ահռելի ռեսուրսներ ունենք ներգրավելու, այդ թվում ամբողջ հայկական աշխարհից, և բնականաբար նաև անվտանգային բնույթի խնդիրները, որոնց մասին հաճախակի մենք չենք խոսում, բայց որոնց լուծման ուղղությամ որոշակի նույնիսկ ասեի մեծ էական շարժեր եղել են, առաջընթաց եղել է, բայց սա շարունակական աշխատանք է, կարիքները, խնդիրները շատ-շատ ավելի մեծ են, քան առ այսօր կատարված աշխատանքը և քան եղած ռեսուրսները, բայց մեր հետևողական աշխատանքի շնորհիվ կարծում եմ տարեց տարի կկարողանանք մեր սեփական անվտանգային համակարգն էլ ավելի բարենավել։ Ըստ էության աշխատանքը երկու ուղղությամբ է վերականգնում և նաև Արցախի տարբեր ոլորտներում իրավունքների բարձրաձայնում, և դրանցում թերևս առաջնայիններից մեկը նաև մշակութային ժառանգության պահպանության հարցերն են, և մենք տեսնում ենք, թե Ադրբեջանը ինչպես է ջանքեր գործադրում ամենայն կերպ հայկական հետքը վերացնել, այս առումով հիմա ինչպիսի հավաքագրված փաստեր կան և ինչ է կատարվում։ Այո, ինչպես նշեցի, վերականգնման ուղղությամբ բավականի մեծ հաջողություններ ունենք, իհարկե դեռևս մեծ աշխատանք կա անելու, իսկ այլ ուղություններով, այդ թվում արցախցիների իրավունքների պաշտպանության և առկա խնդիրների բարձրաձայնման մասով, քաղաքական գործիքակազմերով հիմնականում աշխատանք տարվում է և մեր կողմից, և Հայաստանի Հանրապետության լիազոր մարմինների և Սփյուռքի կողմից, իսկ մշակութային ժառանգության պաշտպանության տեսանկյունից պետական և մասնավոր տարբեր նախաձեռնություններ, տարբեր աշխատանքներ կատարվել են պատերազմի ժամանակվանից ի վեր, իսկ վերջերս նախագահի հրամանագրով և իմ նախագահությամբ ձևավորվել է բռնազավթված տարածքների մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդ, արդեն երկու անգամ նիստ ենք հրավիրել, միջոցառումների պլանը հաստատված է և ըստ միջոցառումների պլանի բավականին աշխատանքներ տանում ենք, հիմա վերջնականացնում ենք առկա ցուցակները, կարիքները, հուշարձանների և թանգարանային նմուշների, և նաև հավաքագրում ենք լրացուցիչ բոլոր եղած փաստերը, բաց թե փակ աղբյուրներից, թե ինչ տիպի խախտումներ են կատարել ադրբեջանցիները, և դրանց ծավալը ահռելի է, հազարավոր նյութեր կան, տեսանյութեր, լուսանկարներ, տարբեր վկայություններ, որոնք մենք ժամանակի ընթացքում ամբողջապես կարողանալու ենք համակարգել և պատշաճ կերպով համապատասխան փաթեթներով հրապարակայնացնել և ներկայացնել միջազգային համապատասխան մարմինների։ Կարծում եմ առաջիկա ամիսներին դուք այս խորհրդի աշխատանքների շոշափելի արդյունքները արդեն կտեսնեք։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան, թերևս վերջին հարցը։ Երեկ հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգների Սենատի հատկացումների հանձնաժողովը նաև Արցախի հարցով է որոշակի նորություններ հայտնել ըստ էության, և 2 միլիոն դոլարի օգնություն տրամադրելու առաջարկ է ներկայացրել, դրա մի մասը ականաձերծմանը նվիրված, մյուս մասը հումանիտար խնդիրների լուծմանը, և այս առումով ինչպիսի մեկնաբանություն ունեք, ինչ հնարավորություն կտային։ Այդ առումով մեկնաբանությունս ինչպես ամեն տարի, բնականաբար ողջունելի է այս առաջարկը Սենատի կողմից,
Քանի որ Արցախի բնակչությունը բնականաբար մեծ կարիքներ ունի հումանիտար բնույթի, այդ թվում ականաձերծման հետ կապված, սակայն ողջունելի չէ, նույնիսկ կարող եմ ասել դատապարտելի է, որ հաշվի չեն առնվում այդ պատերազմյան կարիքները, կարիքների եւ ծավալը եւ փոփոխությունները, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները պլանավորում է Արցախին տրամադրել նույն չափի աջակցություն, որ չափ նրանք տրամադրել են 20 տարի, շուրջ 23-24 տարի շարունակ։ Այսինքն, մինչև 20 թվականի պատերազմն էլ էին 2 միլիոն տրամադրում, 20 թվականից հետո էլ են 2 միլիոն տրամադրում։ Այնինչ, այս իրավիճակը նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների և ամբողջ միջազգային հանրության պատասխանատվության դիրույթում է, քանի որ նրանք չեն կատարել իրենց պատասխանատվությունը կանխելու պատերազմական անցագործությունները, մարդկության դեմ անցագործությունը, և դրա հետևանքով մենք կանգնել ենք նմանատիպ հումանիտար աղետի առջև։ Եվ ես կարծում եմ, որ բոլոր միջազգային գործընկերները, հատկապես խոշոր պետությունները շատ մեծ ներդրումներ պետք է կատարեն Արցախում հումանիտար կարիքների բավարարման տեսանկյունից, քանի որ նրանք ձախողել են իրենց պատասխանատվությունը։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան։ Ես հիշեցնեմ, ցուցակիցը Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանն էր։